Այո, ես ուշանում, ու վերնագրից արդեն հասկացաք ինչ վիդեո։ Այս վիդեոն իմ կլինի ամենաանկեղծ վիդեոն։ Չէի ուզում բադ ինֆլուենս թողնեի մարդկանց վրա, որ վիրահատվելը լավ է, չգիտեմ ինչ։ Վիրահատվելը ոչ լավ է, ոչ վատ է, ամեն մեկը ինքը որոշում է, ինչ է ինքը ուզում իր կյանքում ու նոր որոշում է վիրահատել թե չէ։ Ես գիտեմ, որ ես ուզում եմ ու ես չեմ եկել ձեզ ասել, որ ես վիրահատում եմ, որովհետև իմ շնչառությունը վատ է, չնայած ինքը վատ է, կարճ իմ շնչառության մասին։ Դժվար չէ իմ շնչառությունը շատ լավ լինի, ասեմ ավելին, ես իմ մոտ շատ հաճախ լինում եմ, որ գիշերը խեղդվում եմ, ընդհանրապես ահագին խտրյան լինում եմ, բայց ես ոնցեստի չեմ եկել ստեղ ասել, որ ես դրա համար եմ անում, ես անում եմ իհարկե գեղեցկության համար, առաջին հերթին իմ համար, որովհետև ես ուղղակի սենց ինձ լավ չեմ զգում, ինջելոց ես այմ գիտը, ու ինքը բնականն էլ չի իմ գիտում, եղբայրն է փոքր ժամանակ տաս լավ խփել ջարդել, փոքր ժամանակ ծրած սիրուն փոքրիկ գիտ եմ ունեցել ու ինքը ծրված է միջնապատը ոնց հասկացակ շնչելուց։ Այս վիդեոն լինելու է ամբողջությամբ գթի մասին, թե ոնց անցնում գթի վիրահատությունը առաջին օրվանից, նախապատրաստությունից վիրահատություն, մինչև հետ վիրահատական շրջան ու վերջնական արդյունք իհարկե։ Ամեն ինչ պատմելու եմ ոնց անցնում, ոնց եմ ինձ զգում առաջին, երկրորդ, երրորդ և այլն օրերը։ Շատ ուրախ եմ, որ սենց արագ ստացվեց, իսկ ոնց ստացվեց, քանի էսթետիկա բժշկական կենտրոնը, սիրով համաձայնվեց ինձ տրամադրել սեղջ, գումարի մասը մենք ենք վճարում, մյուս մասը այս վիդեոյի դիմաց սեղջվումը, իրանց Instagram-ի և Facebook-ի էջերը կլինեն ներքևի նկարագրության հատվածում, դենց մեկ էլ միջով ես խոսքը վերջացնելը ուզում եմ ցույց տալ իմ ամենամեծ, ու չգիտեմ, դեֆեկտ թե առանձնահատկություն թե ինչ ասեմ իմ գթի։ Չէ, ես իրան չեմ շարժում ինչ-որ մկաններով, ես ուղղակի թարթում եմ ու ինքը շարժվում է իմ ամբողջ կյանք, ինքը տենց է եղել։ Դե ինչ, բան չի մնացել, շատ, շատ անկեղծ ուրախ եմ, չեմ վախենում, չեմ փոշմանում, չեմ երկմտում, չեմ հուզվում։ Ես ու իմ լավ ընկեր Նայրին եկել ենք Անի էսթետիկա կոնսուլտացիայի, որ հասկանանք վերջնականապես գիթս ոնց է հնարավոր անել, իմ ուզած ֆորման կլինի թե չէ, մի խոսքով բժշկի հետ մի հատ խոսանք։ Մտանք ներս։ Ձեզ նկարես։ Ուզում ամեն ինչ լավ լինի։ Կյանքում երբևիցե տարած ինչ-որ վիրահատություններ, հիվանդություններ ունեցել եք։ Վիրահատություն, հա։ Իսկ դեղորայքից ալերգիաներ, սննդից ալերգիա, շնորհիվ չենք։ Այդ ճնշման հետ կապված խնդիրներ։ Այս մեր բույս օքսիմետրն է, որի միջոցով ստուգելու ենք ձեր սրտի աշխատանքը, ռիթմի և այն մեր ծծկածնի հագեցվածությունը։ 100% շնչում ենք և ունենք 90 րոպեում։ Իդեալական է։ Չորդ հինգյորդ օրվանից ստեղության մենակ էտ կապուկների պատճառով ուշեք դարու, մոտավորպես մի 10 օր։ Այսինքն մի շատ աշխար ընթացքում այկուցները լրիվ անցնում է, կապուկները մնում է եվս մի շատը։ Ընդհանուր 2 շաբաթ հետո դուք տենց մակիաժը հանգիստակ դուրս գաք ձեր գործերի։ Բայց չես կարա ասես ինչ կլինի։ Так, всё, մեր կոնսուլտացիան վերջացավ, ես ստացա իմ բոլոր հարցերի պատասխանը։ Անելու ենք փակ վիրահատություն ոչ թե բաց, այսինքն ասենք գիտես ճան բացելու, այլ ինչ անկեղծ եմ ես վիդեոն փու, փակ ամեն ինչ արվելու, չեմ պատկասում ոնց արինելու, Նայրին լինելու է վիրահատության ժամանակ ու նկարելու է այդ ամեն ինչը։ Դրա համար կարող է կադր դնել, եթե շատ զզվելի չլինի։ Բոլոր այդ իմ ճուզած բաները վերանալու են, այս քթից նապաստակ լինելը եւ այլն։ Առավոտվա ժամը 10:30-ը, ասեմ համար այդ օհո որ շուտ է։ Գնում եմ անալիզներ հանձնելու։
մայրիկ վար ժամը 6-ից ունախ, ես գիտեմ ժամը տենց լավ, որովհետև ինձ ասին, որ ուտել կարելի է մինչև ժամը 7-ը, վաղ վիրատությունն է, դրա նախորդ օրը մինչև ժամը 7-ը, իսկ ջուր խմել մինչև ժամը 10-ը ու մոտավոր 11-ին 12-ին տենց քնել։ Դրա համար ես հենց հիմա կգնամ ու ուտեմ ինչքան նմրաշատ, որովհետև ինձ մնացա 10 րոպե։ Պետք է վայելել ու գնահատել ցենց հանգիստ ուտելու վերջին արկյանները։ Ռոպեները ես ինչ խոսք շատ խելացի անձնավորություն եմ ու ժամը 9-ին վիրազությունից 1 օր առաջ փոխանակ պարկեմ քնեմ հանգստանամ գնում եմ վերջին անգամ կատոկ քշելու որովհետև մոտակա ժամանակը էլ ակտիվություն հաստատ չի լինելու ու կատոկ հաստատ չեմ գնա գնեմ ջարդեմ քանի կարամ 7-ից կես այ այ ծառավ մեռնում եմ ուղակի անհամբեր եմ երբես 1-2 ժամը 2 ժամը ասելու որ ես վերջապես գցեմ ես բերոսերից ու դեմքից ծանր բերը։ Հիմա հետս վերցնում եմ սպորտիվկա սենսրալվար, թեթև առանց ռեզինի, մեկ էլ մայկա, կարճաթև, մեկ էլ շարֆ։ Ֆլորնեից մեկ ասաց, որ շարֆ վերցրու, որ հետ գալուց պատատես տաղ լինի։ Ժամը 8-նա, վերջ, ուղազեցինք, ստեղ են ասել, բարի լույս, 20-01-2021։ Մենք ճանապարհին ենք հասնում, հա։ Բոլորը ինձ գրում են ու հարցում են ու ասում են, գիտենք որ լարված ես, մի հոզվի։ Ինձ լարված չեմ, ինձ ուրախ եմ։ Դրա համար չկա այդ լարվածությունը։ Մենք հասանք։ Անի էսթետիկա բժշկական կենտրոն։ Մտանք։ Հիմա եմ հասկանում քեն առավոտ տենց շուտ ժամի դրել վիրատությունը, որովհետև եթե սենց ծառավ ու սոված ես մնայի հնը, չէ դիմանա անկեղծ, ինչքան շուտ անենք, այդքան շուտ կվերջենա, այդքան շուտ ուտեմ, ջուր կխմեմ, ուրախ կլինեմ։ Շուշան ջան, այս ձեր համաձայնագիրն է, որ իր մեջ ներառում է վիրատության և անզգացման համաձայնագիրը, ծանոթանում ենք կետերի հետ, ստորագրում։ Հիմա ես պետք է փոխվեմ, հագնեմ վերած շորերը ու ասեցին անպայման պետք է հանել բոլոր տենց մետաղական բաները, մատանի, ականջող, թեկուզ, տենց աքսեսուարները անվտանգության համար, ինչպես նաև որ չկեղտոտվի։ Մամայի խնդրել է իմ համար յոգուրտ բերեր, ուրեմն վիրատությունից հետո ես կարողանալու եմ շատ քիչ բան ուտել, ինձ մա յոգուրտ մենակ ու իհարկե այդ ամեն ինչը հետ վիրահատական շրջանի այդ բոլոր բաները մտնում է անի էսթետիկա բժշկական կենտրոնի ծառայությունների մեջ, այսինքն իրանք այդ ամեն ինչը անվճարանում են, այդ մտնում է գումարի մեջ, բայց ամեն դեպքում ես մամային ասի, որովհետև ես հատուկ մենակ մի հատ յոգուրտ եմ սիրում, բայց իրանց էլ էի ասել ու իրանք հիշել են, իմ ներնից են դրել, so cute. Ինովայկել բարև նայրին։ Ինքեք քանի սպասում եմ ռոմ տուրանը։ Սա իմ պալատն է, այստեղ իմ գարդիրոբն է։ Ահա, շատ հարմար է։ Այստեղ ինտեղ կնորան ես, ես իմ կամերան է դրա ձերետքի։ Գալիս ենք, այստեղ մեր բաղնիկն է, շատ հարմարավետ, լավ ճաշակով, որակով։ Սա ես եմ։ Hello, ես արդեն փոխվել եմ։ Ասացին, որ անալիզներից պատասխաններ կա ու ամեն ինչ ընդդիմավորվի, ոչ մի խնդիր չկա, ոչ մի սխալմունք չկա, սա ոքի է։ Ծանոթացեք իմ վիրաբույժը, Կարեն Պիրդասևիչ։ Բարձրաց, Շուշանին նախատեսում եք ապրել փակ ռինոպլաստիկա, հեռացվելու քթի սապատը, ուղղելու միջնապատը, ապրելու քթի ծայրի կոռեկցիա։ Ամեն ինչ շատ լավ է։ Եթերում է նայի ասիստենտ բլոգը։ Հենց նարկոզը տակ ասեք հարցնեմ էլի քանի մարդա։ Քնում ես արդեն։ Քանի մարդա։ Բա հիմա։ Բարի գիշեր։ Չեմ բզա։ Շուշանից մնաց մենակ սապոկները։
Շուշան ջան, դու այս վիդեոն կտեսնես արդեն սիրուն քչով։ Մաքես շատ քիչ չեմ տալիս։ Հաշնական ֆիքսն եմ թերմոպլաստիկի տեղով ես չի։ Լացը։ Լացը։ Բանուն է ասելու քո հետ։ Ինչա։